Անցնող շաբաթվա անցուդարձով եթերում լորու Մարզպետարանի տեղեկատվության ու հանրային կապերի բաժնի Մարզպետարանի ժամ հաղորդումն է, բարև ձեզ։ Մինչ թողարկման հիմնական թեմաներին անցնել, այսօր Մարզպետարանում տեղի ունեցած երկուսաբթիօրյա խորհրդակցությունների մասին։ Լորու Մարզպետարանն ամփոփում է տարին քննարկվեց մի քանի օրերի ընթացքում վարչությունների անելիքը տարին բարեհաջող փակելու համար։ 2013-ի բյուջեները կազմված են տարեվերջին մարզը ֆինանսական խնդիրներ չի ունենալու, աշխատավարձերը օր առաջ կվճարվեն, սա Մարզպետի պահանջն է։ Մի քանի աշխատանքային օր է մնում 88 միլիոն սեփական եկամուտը հավաքագրելու համար, այս առումով շաբաթը լարված է լինելու։ Բայց մենք համոզվեցինք, չէ՞, որ այդ համայնքի ղեկավարները, եթե ամբողջ տարվա ընթացքում այս երկու ամսվա նման աշխատեին, մենք նման խնդիր չենք ունենա։ Ամեն տարի սկզբին ասում եմ, մեր սեփական եկամուտների հավաքագրումը սկսվում է հունվար ամսից, ոչ թե սեպտեմբերից։ Մտահոգիչն ինչպես միջ թողի հարկն է, կապիտալ աշխատանքների մասով էլ ամեն ինչ կարքին է, համայնքներու շինարները գոհ են, չորրորդ հրատապն էլ այն համայնքների համար է, որոնք սեփական եկամուտների հետ խնդիր չունեն, նաև այն համայնքների, որոնք ծրագրերի երես չեն տեսել։ Գլենդելհիլզի հետ կապված խնդիրներ կան, բանվորների մի քանի ամիսների աշխատավարձերը չեն վճարում, Մարզպետը հանձնարում է ինֆորմացիա ստանալ ինչու են ուշացնում և երբ կլինի։ Պետության կողմից տրամադրված ծորենի դիմաց հավաքագրվող գումարներից պակասը 10 միլիոն, Պարտքունի 3 համայնք, Մարզպետը հանձնարում է պես տեղեկանալ, թե սերմացում կոնկրետ քանի ֆերմերի է բաժանվում հետագայում հավաքագրման հետ կապված խնդիրներից խուսափելու համար։ Վերջում վարչությունները հանձնարարականներ են ստանում ավարտել 2012-ի հաշվետվությունները, ինչպես նաև կիսատ թողած բոլոր աշխատանքները նոր 2013-ը հանգիստ խղճով դիմավորելու համար։ Աննա Պեչենևսկա, Նարեկ Լալայան, Մարզպետարանի ժամ։ Լորու մարզն անցնող տարվա ընթացքում հյուրերի պակաս չզգաց, քույր քաղաքներին կարոտելու առիթ նույնպես չունեցավ։ Տարին հագեցած էր, հիմա էլ արդյունքներից խոսելու ժամանակն է, մասնավորապես Ֆրանսիայի հետ հիմնավորված կապերը հիշարժաններից էին։ Մարզի համար փոխայցելությունները զարգացման նորուղիներ նախանշեցին, Ֆրանսիայի պակա ռեգիոնի հետ ունեցած 15-ամյա համագործակցության շնորհիվ 2012 թվականի ամբողջ ընթացքում ծրագրերի հերթական փորձերն արվեցին։ Տուրիզմի ու գյուղատնտեսության զարգացման ուղղությամբ մարզը մեծ պոտենցիալ ունի։ Սա երկուստեք կատարած ուսումնասիրությունների արդյունքն է։ Ամիսներ առաջ ռեգիոնի առաջատար մասնագետների մարզում ուսումնասիրություններ կատարելուց հետո համագործակցությունը բանակցայինից վաղուց անցել է գործնական փուլ, ինչը հաստատվեց նաև Մարզպետի Պրովանս-Ալ-Կոտ դ'Ազյուր այցով՝ մեր մարզի համար կարևոր հուշագրի ստորագրումով և մի շարք կարևոր նախաձեռնություններին սկիզբ դնելով։ Շատ լավ գիտակցելով և պատկերացնելով մեր մարզի ընդհանուր տարածքների իրավիճակը, կարևորություն տվեցին, որ տուրիզմը պետք է զարգանա հիմնականում Թումանյանի տարածաշրջանում, այդում նաև Ստեփանավանում։ Հաշվի առնելով այդ հանգամանքը, մենք տուրիստական կենտրոնը որպես օֆիս կլինի Թումանյանի տարածաշրջանում։ Գյուղատնտեսության ոլորտում իրականացվող բարեփոխումներից խոսելով մարզի ղեկավարը կարևորում է ոչ միայն պետական աջակցությունը, այլև զարգացած գյուղատնտեսություն ունեցող երկրների փորձը։ Այդպիսիներից մեկը հենց Ֆրանսիան է։ Այս երկրի պատվիրակները մեր մարզում կատարած հետազոտություններից հետո հստակ համոզման են եկել։ Հարկավոր է առաջնահերթ ոչխարաբուծությունը զարգացնել, հատկապես որ Տաշիրի ու Սպիտակի տարածաշրջաններում բոլոր նախադրյալներն ապահովված են։ Վերջին տարիները ցույց տվեցին, որ անասնապահությունը կարող է դառնալ նաև եկամտաբեր բիզնես, որի համար մենք ամեն ինչ անելու ենք, որպեսզի իրոք մեր ֆերմերները վստահությունը չկորցնեն և զբաղվեն կոնկրետ անասնապահությունով։ Այս նպատակով էր ՊԱԿ-ի ռեգիոնի հետ կնքված ուշագիրը, որի 3 նպատակ էր հետապնդում՝ ֆրանկոֆոնիայի, տուրիզմի և գյուղատնտեսության զարգացում։ Հստակ են նաև ժամկետները. 2013-ի բյուջեից ՊԱԿ-ն 175,000 եվրոյի չափով գումար կտրամադրի ուշագիրը կյանքի կոչելու համար։ 4 մասնագետներ ՊԱԿ-ում հատուկ վերապատրաստում կանցնեն, ապա փորձը կփոխանցեն մեր մարզի համայնքներում, նույնը տուրիզմի մասով։ Բոլոր ֆինանսական ծախսերը ՊԱԿ-ի ռեգիոնն իր ուսենին է վերցրել։ Կարևոր մի փաստ, աշխատանքները տարվելու են բացառապես ֆերմերների, հասարակական մակերպությունների, բայց ոչ սեփականատերերի հետ։ Պատասխանատվությունը մեծ է անելիքները եւս։ Հաջողության դեպքում ծրագիրը շարունակական կլինի, կճշտվի նաև հետագա ֆինանսական ծախսերի պատկերը։ Մի հարցում Մարզպետը հաստատակամ է, ՊԱԿ-ի հաջողությունները շատ արագ կսկսվեն նաև Լոռիում։ Աննա Պեչենևսկա, Ազգանուշ Մկրտչյան, Մարզպետարանի ժամ։ Ամանորի նախորեին լավ նվեր ստացան Արչինի Վեստբանկի Տաշիրի տարածաշրջանի մշտական հաճախորդները, որոնք այսուհետ կսպասարկվեն առավել հարմարավետ պայմաններում։ Բանկը տեղափոխվել է նոր ժամանակակից ու լուսավոր տարածք։ Բանկի նոր մասնաշենքի բացմանը ներկա էր նաև Մարզպետ Արթուր Նալբանդյանը։ Մարզպետը կարևորել է, որ փոքր քաղաքային համայնքներում ևս նման մասնաճյուղեր են գործում։ Ի դեպ, Լոռու մարզում այս բանկն ամենաշատ մասնաճյուղերն ունի, թվով 5։ Նոր մասնաշենքի բացման պատիվը տրվել է մարզի ղեկավարին ու Արչինի Վեստբանկի մանրածախ բիզնեսի գծով տնօրեն Կարապետ Գևորքյանին։
Առաջիկայում կբարելավեն նաև բանկի Վանաձորի մասնաճյուղի պայմանները։ Մարզպետը նկատել է, որ լավ սպասարկման առաջին նախադրյալներից մեկն էլ բարեկարգ ու հարմարավետ շենքային պայմանների առկայությունն է։ Այս տարի Լոռու մարզում լայնածավալ շինարական ծրագրերի իրականացման տարի էր։ Մարզպետարանի ժամի անցած թողարկումներում մանրամասն պատմել են համայնքների համաչափ զարգացման ծրագրով գյուղական ու քաղաքային բնակավայրերում իրականացվող աշխատանքների մասին։ Վերջին երկու տարիներին լայնածավալ շինարական աշխատանքները իրականացվում նաև Հարավկովկասյան երկաթուղին։ Սամարլվին նոր կամուրջի կառուցումից հետո իրականացվել են ևս 220 տարվա վաղեմություն ունեցող կամուրջները նորերով փոխարինելու ծրագրեր։ Բացի այդ, երկաթուղու Վանաձոր-Բագրատաշեն հատվածում իրականացվել է վերակառուցման ու նորոգման լայնամասշտաբ ծրագրեր։ Թումանյան և Սանահին կայարաններում նորոգվում են գծային ու սպասարկման բոլոր օբյեկտները, ենթակառուցվածքները։ Սանահին երկաթուղային կայարանում 2011 թվականի հոկտեմբերից սկսված են շինարական լայնածավալ աշխատանքներ, որի մեջ ընդգրկվել են ինչպես դեպոյի պատմական շենքը, այնպես էլ երկաթուղային կայարանի ամբողջ տարածքը ներառյալ համայնքային ենթակառուցվածքները։ Այսինքն սա ապագա ներաշնչում ջահելությանը։ Շինարական աշխատանքների արդյունքում արդիականացվում են ինչպես երկաթուղային գծերն, այնպես էլ կայարաններն ու կից շինությունները։ Սանահին գծային ուղեմասի Պետր նշում է, որ ձեռք են բերվել նաև ժամանակակից երկաթուղային մեքենաներ։ Այն ինչ որ կապված է գծային մեքենաների հետ, ամբողջը պետք է կատարվի Սանայնում։ Շինարական աշխատանքների ավարտից եւ վերազինումից հետո վերանորոգման արտադրամասը լինելու է եզակի ինչպես մեր երկրում, այնպես էլ հարավային Կովկասում։ Այս պահին մեր մոտից 7 մաշինիստներ, որոնք որ շահագործում են այդ տեխնիկան, սովորում են Ռուսաստանի դաշնությունում։ Գծային ուղեմասից բացի շինարական լայնամասշտաբ աշխատանքներ են ընթանում նաև կառամադրություններում, վերականգնվում են հուշարձանները, պուրակները, բարեկարգվում է ամբողջ տարածքը, իսկ կայարանի ճարտարապետական յուրօրինակ կառույցը վերակառուցվում է և կպահպանի իր նախկին տեսքը։ Առաջիկայում կսկսվի նաև Սանահին երկաթուղայինների ակումբի վերանորոգման աշխատանքները այն գծառայի ամբողջ թաղամասին։ Ընթացող շինարական աշխատանքներում ընդհանուր առմամբ ընդգրկված է 100 մարդ։ Սանահինի մեխանիզացված գծային ուղեմասում և Սանահին կայարանում շինարական աշխատանքներից և արդիականացումից հետո երկաթուղայինների կրճատումներ չեն լինի դեռ ավելին։ Հնարավորություն ամեն ինչ անում է, որ ավելացնի ծավալներ աշխատանքներին։ Մերիկոլոլյան, Արման Տիտանյան, Մարզպետարանի ժամ։ Ավարտին է մոտենում 2012 թվականը։ Տարեմուտին յուրաքանչյուր մարդ փորձում է իմի վերել անցնող տարում կատարած աշխատանքները, նշել հաջողությունները, նաև թերություններն ու դրանց ծնող պատճառները։ Սակայն տոնի նախորդին միայն լավ բաների մասին, տարին ամփոփում է Վանաձորի առաջին հիվանդանոցի աշխատակազմը։ Վանաձորի բժշկական կենտրոնի անցնող տարվա ծառայության վերլուծությունները մեր նկարահանող խմբին ներկայացրեց Վանաձորի թիվ 1 հիվանդանոցային համալիրի տնօրեն Մհեր Մարգարյանը։ Կառավարության որոշման համաձայն օպտիմալացման արդյունքում ստեղծվելով Վանաձորի բժշկական կենտրոն գործունեությունը սկսեց հենց 12 թվականի հունվարից, հունվարի 1-ից։ Եվ օպտիմալացման արդյունքում Վանաձորի բժշկական կենտրոնի բազմաթիվ կազմակերպչական և բուժական խնդիրների կողքին ունեցել են նաև շատ հաջողություններ։ Ըստ տնօրեն Մհեր Մարգարյանի, կարևոր էր հատկապես բոլոր ցուցանիշների գծով նախորդային 8-10% գերազանցելը։ Գլխավոր ձեռքբերումն ու հաջողությունը նաև նոր բժշկական կենտրոնի կառուցումն է։ Արդեն կատարվել է հողահատկացումը և նախագծի կազմումը, իսկ շինարարական աշխատանքները կսկսվեն հունվար ամսին։ Ապագա հիվանդանոցային համալիրն իր մեջ ընդգրկելու է Վանաձորի թիվ 1 և 2 բժշկական կենտրոնների բոլոր ծառայությունները, այդ թվում մանկական բժշկական կենտրոնը, ծննդատունը, սրտաբանական բաժանմունքը։ Հիվանդանոցային համալիրի տնօրենը նշում է, որ ոչ միայն անհամբերությամբ է սպասում այս նոր շենքի կառուցմանը, այլև նոր մանկական վերակենդանացման բաժանմունքի բացմանը, որի բուժսարքավորումների և կադրերի հարցը այժմ լուծման փուլում է։ Ձեռք է բերվել մանկական վերակենդանացման բաժանմունքի ոչ գույքը և բուժ սարքավորումները, մենք այժմ աշխատում ենք կադրերի, բժիշկների և բուժ քույրերի վրա, նախապատրաստում ենք ակնկալելով թիվը փոխվելուց հետո մեզ մոտ շահագործման հանձնենք նաև մանկական վերակենդանացման բաժանմունքը։ Ողջ տարվա ընթացքում Վանաձորի բժշկական կենտրոնը դիմել շուրջ 26,000 մարդ։ Հիվանդներից 10,000-ից ավելին հոսպիտալիզացվել և ստացել են ստացիոնար բուժում։ Տարվա կտրվածքով շտաբ բուժօգնության են դիմել 19,400 անձ, ովքեր բժշկական օգնություն ստացել են տնային պայմաններում։ 1,400 հոգի կյանքի են վերադարձել բժշկական կենտրոնի տարբեր վերակենդանացման բաժանմունքներում։ Իրականացվել է 1,600-ից ավել վիրահատություն։ Նաև մանկական հիվանդանոցում բուժում է ստացել 1,600 երեխա։ Իսկ Վանաձորի բժշկական կենտրոնի ծննդատան պատերից ներս լսվել է 1,700 նորածինի ճիչ։ Էմա Գրիգորյան, Լիլի Դիոլչյան, Մարզպետարանի ժամ։ Շարունակում ենք թողարկումը, հաղորդման այս ժամին համայնքային նորություններ։
2012 թվականն ամփոփում են նաև մարզի խոշոր համայնքները։ Վանաձորի քաղաքապետը տարվա գլխավոր հաջողությունները նախ եւ առաջ համարում է երկու ընտրությունների անցկացումը։ Պակաս կարևոր չի եղել քաղաքի համար նաև մարզերի համաչափ զարգացման ծրագրով շուրջ 1 միլիարդ դրամ իրականացրած աշխատանքները։ Քաղաքը տարից տարի դառնում է առավել բարեկարգ ու գեղեցիկ։ Այս տարվա ընթացքում մեծ աշխատանքներ են իրականացվել բոլոր ոլորտներում։ Վանաձորի քաղաքապետ Սամվել Դարփինյանի խոսքով ավարտին են հասցվել ծրագրված բոլոր աշխատանքները։ Իրականացվել են քաղաքի գրեթե 20 ճանապարհների եւ բակերի ասֆալտապատման եւ բարեկարգման, շենքերի տանիքների վերանորոգման եւ վերակառուցման աշխատանքները։ Նշանակալի է Սուխումի եւ Գրիբայեդովի անվան Տարոն թաղամասի բելոռուսական եւ ուկրաինական փողոցների ճանապարհների բարեկարգման եւ լուսավորման խնդրի լուծումը։ 2012 թվականի ամենամեծ ձեռբերումը ես համարում եմ Կզարթումյանի անվան երաշտական դպրոցի վերականգնումը, որը 410 միլիոն դրամ պահանջվեց, որի 205 միլիոնը կառավարությունը հատկացրեց, 205 միլիոնը հատկացրեց Վանաձորի համայնքը, եւ եւս 27 միլիոն կառավարությունը իհարկե մենք նախագահին խնդրեցինք եւ նախագահը ընդառաջեց եւ 27 միլիոն գումար եւս տվեց երաշտական դպրոցի գույքը ձեռքբերելու համար։ Քաղաքի բարեկարգման աշխատանքներն իրականացվեց ոչ միայն քաղաքապետարանի ջանքերով, այլև այս գործին ուժերի ներածին չափով մասնակցություն ունեցան քաղաքի հասարակական կազմակերպությունները, երիտասարդական խմբերը, միությունները, տարբեր ուսումնական հաստատություններ, որոնք հատկապես մեծ մասնակցություն ունեցան քաղաքի մաքրման, շապատորյակների կազմակերպման եւ կանաչապատման գործում։ Քաղաքի բարեկարգման եւ առհասարակ կառուցողական աշխատանքների իրականացման հարցում մեծ է երկրի նախագահի մարզերի համաչափ զարգացման ծրագրի դերը։ Քաղաքի բարեկարգման 3 ծրագրերի, ճանապարհների, շենքերի բակերի եւ տանիքների բարեկարգման համար հատկացվել է մոտ 1 միլիարդ դրամ։ Գարնանը նախատեսվում է իրականացնել արդեն 4-րդ ծրագիրը։ Ըստ քաղաքապետ Սամվել Դարփինյանի, այս ամենը նախ եւ առաջ քաղաքապետարան Մարզպետարան համերաշխ ու գործնական աշխատանքային հարաբերությունների արդյունք է։ Երկրի նախագահը մարզերի համաչափ զարգացմանը շատ մեծ ուշադրություն է դարձնում եւ գալիք 5 տարիները նույնպես այդպես է լինելու, ասենք Հայաստան ասածը միայն Երևան քաղաք չի, իհարկե շատ լավ է, որ մենք բարեկարգ, գեղեցիկ, լուսավոր մայրաքաղաք ունենք, բայց դա չի նշանակում, որ Գյումրին, Վանաձորը, Սպիտակը, Ալավերդին չեն լուսավորվելու, չեն բարեկարգվելու։ Քաղաքապետը լուրջ ձեռքբերում է համարում նաև այս տարվա երկու ընտրությունների բարեհաջող անցկացումը, առանց ուժային պարտադրանքների եւ ընդրակաշարքների։ Վիկտորիա Կարապետյան, Լիլիթ Յոլչյան, Մարզպետարանի ժամ։ Ալավերդիում նույնպես բազում ծրագրեր են իրականացվել մարզերի համաչափ զարգացման ծրագրով։ Ալավերդու քաղաքապետը տարվա հաջողություններից է համարում նաև այն հանգամանքը, որ շարունակվել են նախկին քաղաքապետի ժամանակ հիմնված լավավանդույթները՝ Բալեքս խումբ, Ալավերդու քաղաքապետարան սերտ համագործակցությունը, քաղաքապետարան Մանես բարեկորցական հիմնադրամ փոխգործակցությունը։ 2012 թվականին Ալավերդի քաղաքում բազմաթիվ շինարարական աշխատանքներ են իրականացվել։ Մարզերի համաչափ զարգացման ծրագրով համայնքում իրականացվել են տանիքների վերանորոգման, ճանապարհաշինական եւ բազմաթիվ այլ քաղաքաշինական ծրագրեր։ Այս աշխատանքներից բացի եւս 1 շինարարական ծրագիր է իրականացվել, որը ոչ միայն տեղական, այլ նաեւ անդերսահմանային նշանակություն ունի։ Խոսքը Ալավերդու կոշտ կենցաղային աղբավայրի մասին է։ Աղբավարի շինարարության ընդհանուր արժեքը 139 միլիոն դրամ է, որից 62 միլիոնը տրամադրվել է պետական և 77 միլիոնը տեղական բյուջեից բնապահպանական սուբվենցիաների հաշվին։ Այդ ոլորտում խնդիրը բարձրացինք մեր նոր որակական մակարդակի, եթե մինչ այժմ մեզ հուզում էր միմիայն աղբավայր ունենալու խնդիրը, ապա այսուհետ մենք փորձելու ենք ստեղծել հնարավորություն, իհարկե նույնպես մեր աջակից կազմակերպությունների օգնությամբ կենցաղային աղբի տեսակորը վերամշակելու համար։ Ալավերդի քաղաքի 6 թաղամասերում այս տարի ասֆալտապատման աշխատանքներ են կատարվել, ինչպես յուրաքանչյուր տարի, այնպես էլ այս տարի քաղաքի ներհամայնքային ճանապարհներում նաև փոսային նորոգումներ են իրականացվել։ Ընդհանուր առմամբ ներդրվել է շուրջ 50 միլիոն դրամ։ Միջոցների զգալի մասը հատկացվել է հրատապ ծրագրերի պետական հատկացումներից։ Ասֆալտապատման ծրագրում ներդրում է կատարվել նաև Մանես բարեկորցական հիմնադրամի կողմից։ Բացի ճանապարհների վերանորոգումը, այս տարի Սարահարթ թաղամասում բարեկարգում են նաև մայթերը։ Հրատապ 3 փուլերի ընթացքում Ալավերդի քաղաքին արդեն իսկ
իրականացվել է շուրջ 235 միլիոն դրամ, իրականացվել են հրատապլուծում պահանջող բազմաթիվ ծրագրեր, իսկ 4-րդ փուլի շինարական աշխատանքների համար կառավարությունը հատկացրել է շուրջ 160 միլիոն դրամ։ Այս տարի քաղաքում նաև արհեստական խոտածածկով խաղահրապարակներ են կառուցվել, բազմաթիվ շենքերի բակերում տեղադրվել են մանկական խաղասարքեր ու զրուցարաններ։ Նշելով, որ 12 թվականը շատ առումներով բեկումնային էր, ես նկատի ունեմ, որ մենք սկիզբ դրեցինք շատ հավակնոտ ծրագրեր իրականացմանը, որ նախկինում ֆինանսական միջոցները հնարություն չէին տալիս նույնիսկ այդ մասին մտածել։ 2012 թվականին նկատելի հաջողություններ է գրանցել նաև քաղաքի մշակույթի ոլորտը։ Այս տարի Ալավերդին ճանաչվել է լավագույն մշակութային համայնք։ Իհարկե, տարին հատուկ առանձնանում է մեզ համար մեր մշակութային հաջողություններով։ Յուրաքանչյուր տարի մենք մասնակցում ենք տարածքային կառավարման նախարարության և Հայաստանի համայնքների միության կողմից անցկացվող մրցանակաբաշխությանը, նվիրված Տիմ Մարմինների հիմնադրման օրվան, և այս տարի յուրաքանչյուր բոլորիս համայնքը ճանաչվեց Հայաստանի լավագույն մշակութային համայնքը։ 2012 թվականին Ալավերդի քաղաքը բարեկամացավ ևս երկու քաղաքների հետ՝ Լատվիայի Դաուգավպիլս և Բելարուսի Պոլոց քաղաքների հետ։ Ալավերդի քաղաքն ունի բարեկամության և համագործակցության ծրագիր։ Ալավերդու քաղաքապետը նշում է, որ այս տարի թեև մեծածավալ աշխատանքներ են իրականացվել, սակայն անելիքները ամենևին չեն պակասել։ Մենք փորձելու ենք անել այն ամենը, որպեսզի մեր քաղաքը դառնա և մեր համակարգացների և քաղաքացելող հյուրերի համար բարեկարգ և հարմարավետ։ Քաղաքապետը հույս ունի, որ 2013-ը նույնպես լինելու է հաջողությունների ու ձեռքբերումների տարի, իսկ քաղաքի հիմնախնդիրները լուծելու համար հարկավոր է ամենօրյա ու հետևողական աշխատանք։ 2013 թվականի Ալավերդի համայնքի բյուջեն կազմելու է շուրջ 402 միլիոն դրամ, ընթացիկ տարվա 375 միլիոնի փոխարեն։ Մերիկոլոլյան, Արման Տիտանյան, Մարզպետարանի ժամ։ Սպիտակում տարին հագեցած էր և բարեհաջող բոլոր ոլորտներում, ասում է քաղաքապետ Գագիկ Սահակյանը։ Տարվա ընթացքում ոչ միայն ավարտին են հասցվել ծրագրված բոլոր աշխատանքները, այլև իրականացվել են աշխատանքներ տարված ծրագրերից դուրս։ Քաղաքապետը հատկապես ընդգծում է ձեռքբերումները սոցիալական և մշակութային կյանքում։ Քաղաքի տարեկան բյուջեն կազմում է 250 միլիոն դրամ, որի մեծ մասը տրամադրվել է աշխատավարձերի ֆոնդին։ Այս պահին բյուջեի սեփական եկամուտների հավաքագրումը կազմում է 95%, սակայն մինչև տարեվերջ այն կհասնի 100%-ի։ Քաղաքում 2012 թվականին իրականացվել են բազմաբնակարան շենքերի տանիքների վերանորոգման աշխատանքներ, ճանապարհների ասֆալտապատում, քաղաքի նաև ոչ բանուկ թաղամասերում։ Լուծվել է քաղաքի գիշերային լուսավորության հարցը, լուծում է դրվել նաև մի շարք թաղամասերում ջրագծերի և կոյուղագծերի խնդիրներին։ Մի քանի թաղամասեր կան, որ և ջրի խնդիր ունեն և կոյուղու, որոշակի լուծումներ տրվել են և համայնքի միջոցների հաշվին, և ես նշեցի մարզերի համաչափ զարգացման ծրագրով։ Ինչպես նշում է Գագիկ Սահակյանը, այս տարի լուծվել է նաև քաղաքի համար շատ կարևոր գազիֆիկացման խնդիրը Գրիգոր Լուսավորիչ թաղամասում։ Աշխատանքներն իրականացվել է գյուղերի զարգացման ծրագրով, ներդրվել է շուրջ 55 միլիոն դրամ։ Խնդրի լուծման անմասն չի մնացել նաև համայնքը։ Ջառուցման խնդրի լուծման արդյունքում այս թաղամաս են սկսել վերադառնալ նախկինում վագոն տնակներում ապրող շատ ընտանիքներ։ Սպիտակում դեռևս 85 անոթևան մնացած շահառուներ սպասում են իրենց տակ անկյանը։ Ըստ Գագիկ Սահակյանի, աղետի հետևանքով անոթևան այս կատեգորիայի շահառուների համար 2013 թվականից կկառուցվեն 85 մեկսենյականոց բնակարաններ։ Չնայած դրան, մեզ մոտ բաց է մնացել սեփական տուն կորցրած ընտանիքների բնակարանային խնդիրը։ Այս պահին իրականացվում է պետական բնակարան կորցրածներինը, բայց սեփականին բաց է մնում։ Եվ մեր հանրապետության նախագահը հստացել է մյուս տարի անդրադառնալ այդ հարցին։ Դրական առաջընթաց կա նաև մարդկանց սոցիալական խնդիրների բարելավման հարցում։ Այսօր ունենք բարեկարգ ծերերի ճաշարան և ամենակարևորը հիմնական մշակութային կյանքը Սպիտակ քաղաքում ևս հագեցած էր։ Ալավերդում արդեն 21 անգամ անցկացվող Թատերական լոռի փառատոնը այս տարի հյուրընկալվեց նաև Սպիտակում, այսուհետ այդ ավանդույթը կշարունակվի։ Բացի այդ, տասնյակ միջոցառումներ են կազմակերպել տարբեր առիթներով։ Անդրադառնալով հոգևոր կյանքին, քաղաքապետն ասում է, որ այն նույնպես ակտիվ է։ Եկող տարում համայնքի միջոցներով կաջակցեն սուրբարություն եկեղեցու ջառուցման խնդրի լուծմանը։ Էմա Գրիգորյան, Լիլիթ Յոլչյան, Մարզպետարանի ժամ։ Գացումը կյանքի փոփոխություն է։ Գյուղի պայմաններն է վատ չէ կան։ Լուսավորությունը կա, ճանապարհները լավ է, ջուրը կա, վաստանի ջուր ունենք մենք, գազ ունենք, գազը կա, հարմարությունը շատ լավ է գյուղի, վատ չէ։
Մոսկվա և Իրկուտսկ քաղաքներում գտնվող որդիների հետ Ռազմիկ Մարկոսյանը զրուցում է ամեն օր համացանցի միջոցով որդիների ու թոռների կարոտն է առնում։ Հիմնի հեռախոսը կա, այս ձերջ հեռախոսը կա, այս ինտերնետը կա, ամեն պայմանները շատ լավ են։ Խոսենք, որ երբ մտես ընկած, երբ կարոտցանք, միացնենք խոսենք։ Երկրաշարժից հետո Բաշկիրիայից և Ուկրաինայից ժամանած շինարական բրիգադները Սարահարթում սկսեցին առանձնատների կառուցումը։ Մարկոսյանների բնակարանը հետ երկրաշարժյան տարիներին կառուցված առաջին բնակարանն է, սակայն շատ բնակարանների շինարությունը լանավարտ մնաց, ու մինչև հիմա մի քանի ընտանիքներ բնակվում են վագոններում։ Տուն ահագին սարքեցին և Տոմսկը և Բաշկիրյան։ Մի թաղամասը Բաշկիրյանն էր սարքում, ստեղ ամայ էր առաջ այս մեստաների տեղը ամբողջ։ Տիկին Ջուլիետային մտահոգում է նաև այն հանգամանքը, որ գյուղացիները թողել են հողը, գյուղացին պետք է արտադրի ոչ թե միայն սպառի, իսկ ներկայում այդպես չէ, նույնիսկ ալյուրը շատերը գնում են խանութից։ Գյուղացիների դես հողը սեպականաշնորեցին, չէ, բայց հիմա մեծ մասը թողել են, չեն մշակում, որտեղ արդյունք չի տալիս։ Նոր տարին ամուսինները կդիմավորեն սովորականի նման Ռուսաստանում բնակվող երեխաները, դժվար թե այս տարի էլ կարողանան գալ։ Մերիկոլոլյան, Արմեն Հովսեփյան, Մարզպետարանի ժամ։ Շարունակում ենք թողարկումը եւ հաղորդման այս հատվածում համայնքային նորությունները մեկ տեսաշարով։ Վանաձորի նորընտիրավականու անդամներից հերթականիստին մասնակցում են 7-ը։ Քննարկվող առաջին հարցը Վանաձորի քաղաքապետարանի աշխատակիցների հաստիկային միավորները, թվականակը եւ պաշտոնային դրույքաչափերը հաստատելու եւ հավաքանու 2012 թվականի մայիսի 30-ին թիվ 17 են որոշումը ուժը կորցրած ճանաչելու մասին էր։ Քաղաքապետարանի աշխատակազմի քարտուղարը զեկուցում է համայնքային ծառայության, մրցութային եւ ատեստավորման հանձնաժողովների կազմում ընդգրկող հավաքանու անդամների քանակական եւ անհատական կազմի մասին։ Ընտրվում է հանձնախմբի անդամներ, որակարգի աջակցություն հարցը սպորտին էր վերաբերում։ Քննարկվեց 10 լավագույն մարզիկների ընտրության, նրանցից լավագույն հնգյակի խրախուսման հարցը։ Կխրախուսվեն օլիմպիական խաղերին հաջողություններ գրանցած մարզիկները, նրանց մարզիչները։ Եվրոպայի և աշխարհի առաջնությունին հաջողություններ գրանցած մարզիկներին ամենամասն նպաստ սահմանելու կարգը հաստատելու ժամանակ բուրըն քննարկում ծավալվեց։ Հավաքանու նիստում քննարկվեցին նաև այլ հարցեր։ Նիստի ավարտին քաղաքապետ Սամվել Դարբինյանը տոնական բարեմաղթանքներ հրեց ներկաներին, մաղթելով, որ եկող 2013 թվականը քաղաքի համար հաջողությունների ուլեցուն տարի լինի։ 2010 թվականից Ստեփանավանի տարածաշրջանի Լեջան համայնքում գործում է մանկապարտեզ, որն աշխատում է մեկ խմբով։ Նորաբաց մանկապարտեզն ուներ 25-20, այժմ մանկապարտեզ հաճախում է 15 երեխա։ Խառը խմբում աշխատանքը դժվար է, թեպետ մանկապարտեզի դաստիարակը չի դժգոհում։ Խորհրդային միության տարիներին մանկապարտեզն ուներ 3 խումբ։ Մանկապարտեզի ամբողջ շենքը հիմա չի օգտագործվում, միայն 2 սենյակ առանց ստացվել ու նորոգվել։ Նախադպրոցական հաստատության կարիքը գյուղում շատ էր զգացվում, ասում են դաստիարակներն ու փաստում, որ իրենց մանկապարտեզ հաճախում են նաև հարևան գյուղի երեխաները։ Լեջան համայնքի բյուջեն մեծ չէ, ընդամենը 13 միլիոն դրամ։ Մանկապարտեզին օգնում է նաև World Vision բարեգործական կազմակերպությունը։ Ինգեր Մարկարյանն ասում դու ոգնեմ World Vision-ն, ասենք խաղալիքներով, բակային խաղալիքներով, ասենք սենյակային փափ խաղալիքներով, լեգոներով։ Իսկ Գուգարքի տարածաշրջանի Ձորագետ համայնքում մանկապարտեզ չի գործում։ Ձորագետի հիմնական դպրոցը կառուցված է 50 աշակերտի համար։ Այս ուսումնական տարում այստեղ սովորում են ընդամենը 15 աշակերտ։ Մանկապարտեզահասակ երեխաների թիվը ևս մեծ չէ, սակայն եղած երեխաները նախադպրոցական կրթության կարիք ունեն, ասում են ծնողները։ Փիրուս Տորոսյանը Ձորագետի բնակիչ է ու պատմում է, որ իր երեխաներն այստեղ մանկապարտեզ հաճախել են։ Հիմա թոռնիկի դաստիարակության գործը ստանձնել է ինքը։ Մանկապարտեզահասակ երեխաների ժամանցի հարցը բարեբախտաբար լուծվել է Թուֆենկյան հյուրանոցային համալերի կառուցումից հետո։ Երեխաներն օգտվում են հյուրանոցի խնամված այգուց, որտեղ նրանց համար նաև խաղասարքեր են տեղադրվել։ Տանը տատիկները, մամաները պահում են։ Դա դեպորուլներ, լավ կլներ։ Հա, հարմարանքներ կան, որ խաղան երեխեքը։ Լեջան համայնքում ընթերցասերների պակաս չի զգացվում, այժմ գրադարան ունի 450 ընթերցող։ Գրադարանի գրքային ֆոնդը միայն մանկական գրականությամբ համալրման խնդիր ունի։ Գրադարանի եղած գրականությունը լավ է պահպանված։ Տարիներ առաջ որոշում կայացվեց լուծարել գրադարանը և եղած ֆոնդը հանձնել գյուղի դպրոցին, սակայն գրադարանը կարողացան պահպանել գրադարանավարի ու գյուղի սրտացավ բնակիչների ջանքերով։ Ընթերցողների հիմնական բանակը կազմում են ուսանողներն ու տարեցները։ Գրադարանից հաճախ օգտվում են նաև Ստեփանավան քաղաքի ու հարևան գյուղերի ուսանողները, քանի որ լավ է պահպանված հատկապես մասնագիտական գրականությունը։ Գրադարանն այժմ տեղակայված է գյուղի համայնքային կենտրոնում, որտեղ գործում է նաև ամբուլատորիան։ Ընթերցասերը մնում է ընթերցասեր։ Անկախ այն բանից, տանը կա համակարգիչ թե չկա, ընթերցողը միշտ կարդում է իրան հետաքրքրող հարցերին, չի կարա երբեք փոխարինի համակարգիչը գրքին։ Դա միակն ու անկրկնելին է, ես տենց եմ գտնում։ Շարունակում ենք թողարկումը։
Սպիտակի տարածաշրջանի Լեռնավանգյուղն ունի 185 տարվա պատմություն։ Երկրաշարժից հետո գյուղը տեղափոխեցին նախկին տարածքից, ավերիչ երկրաշարժին զոհ գնաց 56 մարդ։ Լեռնավանում եղել է Մերի Կոլոլյանը։ Ինչպես գյուղի շատ առանձնատներ, այնպես էլ գյուղապետարանի շենքը երկրաշարժից փլվել է։ Այժմ էլ Լեռնավանի գյուղապետարանը գործում է վագոն տնակում։ Տեսնում եք, մեր գյուղապետարանը ժամանակավոր կացարանում է, ամոթել է այս դարում։ Գյուղում մի վարչական շենք չլինի գյուղապետարանի համար։ Գյուղը նաև ակում չունի երիտասարդների ու տարեցների հավաքատեղին, այս վագոն տնակն է, որտեղ ձմռանամիսներին նստել չի լինում։ Ցուրտ տեղ է, նստում նարդի են խաղում, մի ժամ նստում են, մրսում են, փախնում են տուն, նորից են գալիս, այսպիսի կարգավիճակ է։ Լեռնավան համայնքից յուրաքանչյուր տարի մինչև 400 տղամարդ մեկնում է արտագնի աշխատանքի ու ուշաշնանը վերադառնում գյուղ։ Հողագործությամբ գյուղացիների մեծ մասը զբաղվում է, սակայն գյուղացին պետական աջակցություն է ակնկալում։ Նախ և առաջ վարող տրակտորների տեսքով 360 հեկտար վարելահողից այսօր մշակվում է 100 հեկտարը։ Գյուղապետի տեղակալ Սամսոն Վարդանյանը նշում է, որ վերջին 1 տարում Լեռնավանում զգալի աշխատանքներ են կատարվել։ Բարեկարգվել են գյուղամիջյան ճանապարհները, լուծվել է գազիֆիկացման դրամատակարարման խնդիրը։ Սարկվի համայնքակենտրոն, տեղ մտնի բուշպունկտ է դարանքը, ասենք փոշտը մեր, մենք փոշտը չունենք հաջող, բլված վագոնը դրած ընդեղ ճամպի վրա։ Վերջը գրադարանը, լրիվ էլի, ակումբը, որ մտնի այդ համայնքակենտրոնի մեջ։ Համայնքային կենտրոնի կառուցման հարցը ներառված է գյուղի քարամյա զարգացման ծրագրում։ Մերի Կոլոլյան, Արմեն Հովսեփյան, Մարզպետարանի ժամ։ Հայ-շվեյցարական դիակոնիա բարեգործական հիմնադրամը սոցիալական աջակցություն է ցուցաբերում անապահով ընտանիքների մինչև 10 տարեկան երեխաներին, սակայն ուշադրության կենտրոնում են պահում նաև միայնակ ծերերին։ Ամանորի նախաշեմին ծմրան երեկամիսների համար նախատեսված ծննդի ծրագրի շրջանակներում կազմակերպության կողմից Վանաձորի 150, Ստեփանավանի 190 և Թումանյանի 150 նմանատիպ ընտանիքների սոցիալական օգնություն բաժանվեց ծննդի տեսքով։ Մոտավորապես 12 կիլոգրամ կշռող արկղ այն ներառում է առաջին անհրաժեշտության սնունդ անապահով ընտանիքների համար։ Ընտանիքներն ընտրվել են սոցիալական ծառայությունների տրամադրած տվյալների հիման վրա։ Նշանակությունը զուտ սոցիալապես ծանապահով ընտանիքներին օգնելն է, բայց ծրագրերը մեր մոտ ծրագրեր չեն սահմանափակվում միայն սրանով։ Այսինքն այնպիսի ծրագրեր ունենք, որ օգնում ենք, կարող ենք ընտանիքներին տրամադրել ուսման վարձեր կամ վիրահատության գումարներ կամ նմանատիպ շատ ծրագրեր, փորձում ենք Վանաձորի հետ նոր ենք սկսում, ճիշտն ասած, ինձ թվում է լավ կլինի։ Հոգևոր կյանքի ծաղկում վիճակը երկրում պայմանավորված չէ միայն հոգևորականների գործունեությամբ, այլ նախ և առաջ այդ հոգևոր կյանքի բնակիչների ներգրավմամբ և անմիջական մասնակցությամբ։ Ազգի, եկեղեցու և պետության նկատմամբ իր պարտականությունները ընդունելով է հայը պահպանում իր հավատարմությունը այդ արժեքներին։ Եկեղեցու հանդեպ բնակչի պարտականությունը նախ և առաջ այդ եկեղեցու զավակը լինելն է, մասնիկը դառնալը քրիստոնեական գաղափարախոսության և մասնակիցը եկեղեցական կյանքին։ Ինչպես նշում է Գուգահաս թեմի առաջնորդ բարձրաշնորհ տերսեպու արքեպիսկոպոս Չուլջյանը, թեմում տարին բեղումնավոր էր նաև ի շնորհիվ ժողովրդի և հոգևորականների միասնական աշխատանքի և համագործակցության։ Հոգին առավել է, քան մարմինը, ինչպես ասում է Ավետարանը, և մենք կարևորելով հոգևոր կյանքը, մենք միշտ արձանագրեցինք պես-պես հաջողություններ տարբեր ոլորտներում, թե քարոշչական դաշտում, թե դպրոցական հարաբերություններում, ուսուցիչ քահանա, ուսուցիչ աշակերտ հարաբերություններում, հատկապես մեր ճամբարային կյանքը շատ արդյունավորվեց այս տարի, եկեղեցաշինությունը իր ուրույն տեղը գտավ մեր մարզում, ի տարբերություն նախորդ տարիների, այս տարի 4 տարբեր գյուղերում 4 եկեղեցիներ վերականգնվեցին։ Հոգևոր կյանքի առկայություն և հոգևորականների մասնակցությունն ու օրհնությունը քաղաքում տեղի ունեցող տարբեր հասարակական սոցիալական ծրագրերին, քաղաքի սոցիալ-մշակութային կյանքին եղել է անխախտ։ Անցնող տարում թեմում իրականացվել են բազմաթիվ քարոշչական, կրթադասերակցական, սոցիալական ծրագրեր, միջոցառումներ։ Մասնավորապես սոցիալական ծրագրերն իրականացվել անապահով ընտանիքների, հաշմանդամություն ունեցող անհատների հետ։ Ի տարբերություն նախորդ տարիների, այս տարի եկեղեցու հատկապես քարոշչական աշխատանքը անհատական բնույթ չի կրել, այլ եղել է առավելաբար համագործակցային։ Վերջո հոգևոր կյանքը չի կարող առօրյայից զատ լինել, և նշանակալի է նաև հասարակության միջուկը կազմող ընտանիքներում հոգևոր արժեքների դերը։ Այս ուղղությամբ թեմում ևս իրականացվել են աշխատանքներ։ Թեմում գործում է 8 գիրակնորյա դպրոց, միջինը 50 աշակերտով։ Կա նաև միտում մյուս գյուղերում ստեղծելու գիրակնորյա դպրոցներ, որտեղ հոգևորականները կկարողանան լիարժեքորեն իրականացնել իրենց վստահված առաքելությունը։ Թեմի բոլոր համայնքներում, որտեղ կան գործող եկեղեցիներ, գործում են նաև եկեղեցասեր երիտասարդական միություններ, որոնց նպատակն է համախմբել երիտասարդներին մայր եկեղեցու շուրջ,
օգնել եւ դառնալ ազգային եկեղեցու արժեքների գրողն ու փոխանցողը։ Վանաձորի Սուրբ Գրիգորի Նայեկացի եկեղեցու Նայեկացի Երիտասարդական Միության անդամների խոսքով հասարակության մեջ հոգեվոր կյանքը զարգացնելու համար կարևոր է հատկապես բարեպաշտ քրիստոնյայի կենդանի օրինակ լինելը։ Իրենք իրենց ավյունով, աշխուժությամբ մեզանից հաջող են պահանջում, ավելին, քան մենք կարող ենք, սակայն մենք էլ պարտավոր ենք հասնել նրանց։ Այսօր էլ առավել կարևոր է երիտասարդների ներգրավվածություն եկեղեցական կյանքում, քանզի իրապես երկրում առկա է հոգևոր անվտանգության խնդիրը, ցավոք, եւ հուսանք, որ մեր ակտիվ գործունեության միջոցով կհասնենք նրան, որ այլևս կարիք չի լինի երիտասարդին եկեղեցու շուրջ համախմբելու, այսինքն այն մակարդակը կհասցվի, որ երիտասարդ ինքը արդեն լինի եկեղեցու մեջ եւ արդեն իսկ ներգրաված լինի այդ աշխատանքներին, եւ ոչ թե կողքից լսի, որ եկեղեցում այսպիսի ինչ որ տեսակարգ է արվում, պիտի մասնակցի, այլ հենց ինքը անդամ լինի եւ կենթանի օրինակը լինի։ Ինչպես վերջում նշել թեմակալ առաջնորդը, զարգացնելով երկրում դիրող հոգեվոր մթնոլորտը, անմիջապես բնակիչների մասնակցությամբ եւ օգնությամբ վերաիմաստավորել մարդու կյանքը, աստծո խոսքը նրան լսելի դարձնել եւ վերջինիս դարձնել գրողը եւ ժառանգորդը այդ մեծագույն արժեքի։ Սա է առաքելությունը յուրաքանչյուր հոգեվորականի եւ ամանորի այս օրերին, որն անմիջապես նախորդում է Քրիստոսի հրաշափառ ծնունդին, սրբազան հայրը կոչ է անում բարի մտքերով ու բարի կործերով նշանավորել նոր տարվա գալուստը, փրկչի Սուրբ Ծնունդը։ Էմմա Գրիգորյան, Լիլիթ Դիոլչյան, Մարզպետարանի ժամ։ Սա մեր վերջին տեղեկատվություններ, եթերում լորու Մարզպետանի տեղեկատվության ու հանրային կապերի բաժնի Մարզպետանի ժամ հաղորդումներ, որը պատրաստվում է Ալավերտուան Կյուն գումարած 3 եւ Մարզային Ֆորտունա հերոստանգերությունների աջակցությամբ։ Իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, ցտեսություն եւ ամենայն բարիք։